Բարևին շատ սիրելի հետևորդներ, ինչպես եք, ասեմ, որ ես շատ լավ եմ, գտնվում եմ խոհանոցում և ուզում եմ պատրաստել համեղ ուտեստ, այսօր տապակելու եմ խոզի միս, որի համար մեզ անհրաժեշտ է աղ և սև պղպեղ։ Հետո կտեսնեք, թե ինչ ենք անելու։ Առայժմ կհամեմ եմ աղով, հետո կհամեմ եմ սև պղպեղով, կպտտացնեմ, և կտեղափոխեմ տապակի մեջ, տապակն արդեն գազոջախին տաքանում է, գնանք գազոջախի մոտ, ահա, արդեն տաքացել է բուսայուղը, մսի կտորները կտեղադրենք, և կտապակենք, այս ընթացքում կմաքրեն կարտոֆիլը։ Կտրակտում ենք սոխը ոչ շատ բարակ, պատրաստում ենք մինչ կեփվի միսը, ահա, ինչպես տեսնում եք, կարտոֆիլ եմ պատրաստել այստեղ, հենց այսպես եմ կտրատելու, այսպես է թողնելու են, որտև շատ փոքր է, որպիսի բոլորը մեկ տեղում երբվեն։ Հիմա կկտրատենք պղպեղը, այսպես խոշոր կթողնեմ, ահա, ինչպես տեսնում եք, խոզի միսը լավ կարմրացրել եմ, հիմա մի փոքր մեջտեղ ուտեղ եմ բացելու, ահա, այսպես կշարեմ կողքերը, մսի կտորները, մեր մեջ տեղում կլցնեմ կարտոֆիլը, հիմա կտապակենք կարտոֆիլը, ահա, դուրս եմ բերելու մսի կտորները, իհարկե, որ կտորը որ
Հաստոպ է, թողնելու են, որ երկտեր։ Իսկ մինքերը հանելու են։ Ահա ինչպես տեսնում եք կարտոֆիլն արդեն կիսա եփ է, այստեղ ավելացնում եմ սոխը, պղպեղը, ավելացնեմ մի փոքր աղ և մի փոքր սև պղպեղ։ Նաև ավելացնեմ չորացրած ռեհան, շատ համեղ է ստացվում եսպես, փորձեք, ըհա, և կխառնեմ։ Մի փոքր տապակելուց հետո տապակած մսի կտորները կտեղադրեմ տապակի վրա, կմիացնեմ կարտոֆիլին։ Հակում եմ, սիրելիներ, որպիսի պղպեղից և սոխից դուրս եկած հյութը իր համատա կարտոֆիլին և մսին, այսպես ավելի համեղ է ստացվում։ Ովքեր սիրում են կծու, սիրելիներ, կարող եք ավելացնել կծու, ահա, տեղադրեցի պոմիդոր, կփակեմ, թող եփվի։ Ահա, պատրաստ է մեր ուտեստը, սիրելիներ, կարող ենք մատուցել, որպիսի մեր ընտանիքը համեղ վայելի։ Դե ինչ, ձեզ հետ էր սիրով, ինչպես միշտ, Անժելան իր համեղ խոհանոցով։ Ստեսություն, մինչ նոր հանդիպում։